Լյուդմիլա Սարգսյան, նախապատրաստ Գագիկ Մելիքյանը։ Գիտեք, մինչ այս ամբիոնին մոտենալը, անթատ մտածում էի։ Իսկ ինչ չի ասվել այս տարիների ընթացքում, որ իմաստ ունի ասել։ Իրականում ամեն ինչ ասված է, ամեն ինչ պարզ է։ Բոլորի համար ամեն ինչ հստակ է։ Ես կարծում եմ նաև իշխող քաղաքական ուժի համար։ Ընդդիմությունը, հասարակությունը ունի իր ձևավորած կարծիքը մարտի 1-ին իրադարձությունների վերաբերյալ։ Բայց իշխանությունը համառորեն մերժում է իրականությունն ընդունել և հայտարարել, որ այդ օրը կիրառվել է անհամաչափ ուժ ժողովրդի նկատմամբ, որը մեծագույն հանցագործություն է։ Մենք արդեն անցել է 10 տարի, և այս մարդիկ այստեղ նստած ոչ մի արդյունքի չեն հասել իրականում։ Եկեք մեզանից յուրաքանչյուրը մեզ դնի իրենց տեղը։ Ինչ կերպ էինք մենք ապրելու, եթե մեզ հետ նույնը պատահեր։ Կարելի է հասկանալ, չէ, այս մարդկանց ցավը։ 10 տարի թակում են այս այն դուռը, փորձում են հասնել արդարության ճշմարտության, և որևէ կերպ դրան չեն կարողանում հասնել։ Ինչ կարելի է ասել այս ամենի մասին։ Ես հիշեցի մի դեպք մարտի 1-ին իրադարձություններից առաջ, երբ ընտրությունների արդյունքները արդեն ամփոփված էին և մենք պատրաստվում էինք արդեն իջնել ազատության հրապարակ։ Բնականաբար նիստեր, որին մենք բոլորս այստեղ ներկաներից շատերը մասնակցում էինք և տարբեր հարցերով դիմում էինք Լևոն Տեր-Պետրոսյանին։ Ես ինքս հարց ուղեցի, որ պարոն նախագահ, իսկ ինչ կլինի, եթե ուշ կիրառեն ժողովրդի նկատմամբ։ Գիտեք ինչ լսեցի, մինչև հիմա ես դա հիշում եմ ու հասկանում եմ, թե իրականում ով էր նախագահը։ Լևոն Տեր-Պետրոսյանը ասեց հետևյալը. Ռոբերտ Քոչարյանը նախագահ է, նա դա գիտակցում է և երբևիցե նման բան չի անի։ Իսկ իրականում Ռոբերտ Քոչարյանը լեգիտիմության պակաս ուներ, ինքը դա շատ լավ հասկանում էր և իրականում չէր էլ գիտակցում նախագահի ինստիտուտի պատասխանատվությունը և դրա արդյունքում արեց այն, ինչ որ տեղի ունեցավ մարտի 1-ին։ Իսկ մարտի 1-ից առաջ ժողովուրդը իրացնում էր իր սահմանադրական իրավունքը։ Մինչև փետրվարին ժողովուրդը վերածվում էր քաղաքացու, նա գիտակցում էր իր դերը, իր պատասխանատվությունը երկրի առջև և փորձում էր պաշտպանել իր իրավունքները։ Բայց դա վերջացավ արյունով և մեր բոլորի համար հիմա մարտի 1-ը ոչ թե ասոցացվում է Գառնան հետ, այլ այդ ողբերգական իրադարձությունների հետ։ Իրականում ինչքան էլ ներողություն խնդրենք, ինչքան էլ այդ ցավը դիտարկենք ինչպես մերը, միևնույնն է, միչև այս մարդիկ չհասնեն արդարության, չտեսնեն, թե իրականում ինչ կերպ են պատժվում են մարդիկ, ովքեր այդ հանցագործությունը կատարել են, նրանք հանգիստ չունեն ու չեն ունենա, ու դա շատ բնական է։ Ինձ զարմացնում է մի բան։ Մենք բոլորս գիտենք, ով էր Գերագույն գլխավոր հրամանատարը այդ ժամանակ։ Մենք բոլորս շատ լավ գիտակցում ենք, թե իրականում ով հրահանգեց ուշ կիրառել խաղաղ ցուցարարների նկատմամբ։ Եվ ինչու միչև հիմա իշխանությունը չի գտնում իր մեջ ուժ, որպիսի հայտարարի, որ այո, անհամաչափ ուժ է կիրառվել։ Եվ մենք մեղավոր ենք այդ հարցում, չէ՞ որ մենք բոլորս ուզում ենք ուժեղ իշխանություն ունենալ, բայց նաև ուզում ենք արդար իշխանություն ունենալ։ Իսկ ուժեղ չի լինում են իշխանությունը, որը չի կարողանում ընդունել իր կատարած սխալները և չի կարողանում մեղանչել։ Հետևաբար, իմ խնդրանքն է, հորդորում եմ, եկեք այս տարին, 10 տարին, նորից չգլորենք միջև 15 տարի, գտնենք քաղաքական կամք, գտնենք մեր մեջ ուժ և ընդունենք այն, ինչ որ բոլորը գիտեն։ Եվ դրանից հետո Հայաստանը զարգացման լրիվ այլ փուլ կմտնի, որտեղ այսօր, այս պահին քաղաքացին այնքան հիասթափված և հուսահատված է,
Եվ դա եկավ մարտի 1-ին իրադարձություններից հետո, որ նրա վրա հենվել այսօր շատ դժվար է։ Իսկ մենք գտնվում ենք պատերազմի շեմին, եւ մենք ուղղակի պարտավոր ենք այդ քաղաքացուն հնարավորություն տալ հավատալու մեր երկրի ապագային։ Հակառակ դեպքում ով է պահելու մեր սահմանները։ Այսքանը, ես կարծում եմ, որ պետք է հետևություն անել եւ հասկանալ, որ մարտի 1-ը երբևիցե չի մոռացվելու եւ այս մարդկանց վիշտը երբևիցե չի ամոկվելու, եթե չգտնեն, չպատժվեն իրական մեղավորները։ Շնորհակալություն։